Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Մինչև գերտերությունների ղեկավարները ուղիներ են փնտրում ռուս-ուկրաինական պատերազմը դադարեցնելու համար, քաղաքագետներն ու վերլուծաբանները հաշվարկներ են կատարում, թե պատերազմի հնարավոր դադարեցումից հետո ինչ իրավիճակում կհայտնվի Հարավային Կովկասը։ Քաղաքագետ Արմեն Բադալյանը հնարավոր սցենարներից մեկն է ներկայացնում։ Եթե Ռուսաստանը գերհաղթանակով դուրս եկավ պատերազմում, գերազդեցություն կունենա Հարավային Կովկասի երկրների վրա։ Եթե նա հասավ միջև Դնեպրի ձախապը ամբողջովին վերցեց, գումարած Նիկոլայի եւ Օդեսայի մարզերը վերցեց, դա Ռուսաստանի համար գերհաղթանակ կլինի։ Եթե թույլ հաղթանակ է տանում, այս գործընթացները Հարավային Կովկասում կարող է եւ այդքան մեծ փոփոխությունների չենթարկվեն։ Քաղաքագետը սակայն չի կարծում, թե բանակցային գործընթացում Ուկրաինայի պարտության դեպքում օրինակ Եվրամիությունը կհրաժարվի ազդեցությունը թույլատրել Հարավային Կովկասում, զիջելով այն Ռուսաստանին։ Եթե Եվրամիությունը էապես նորից աջակցի Հարավային Կովկասի երկրներին ընդդեմ Ռուսաստանի, չնայած Ռուսաստանի տոտալ հաղթանակին, դա ուրիշ գործընթաց կդի, որովհետև Հարավային Կովկասը դա մեծ տուրանական աշխարհ է, մեծ Միջանցքի դեպի կենտրոնական Ասիա դուրս եկող Միջանցքի կարևորագույն բաղադրիչն է, իսկ Եվրամիությունը ունի մեծ ռեսուրսներ է ներդրել կենտրոնական Ասիա երկրներում եւ բնականաբար հենց այնպես ինքը չի զիջել, այսինքն այնտեղի անգամ խոշոր պարտություն այստեղ չի ենթադրում ավտոմատ ձևի ռուսական դիրքերի Պատմությունն է ցույց տվել Ռուսաստանի եւ Արևմուտքի առճակատման դեպքում հանգուցալուծումը փոխզիջումային տարբերակն է դառնում։ Մի տարածաշրջանը Ռուսաստանին է բաժին հասնում, կոնֆլիկտային հանգուցալուծումից հետո տարածաշրջանի ինչ որ մի հատված էլ Արևմուտքին։ Հաճախ փոխզիջումը լինում է այն, որ այս տարածաշրջանը քեզ փոխարենը մյուսը մեզ։ Չի բացառվում, որ Արևմուտք օրինակ Ռուսաստանին ինչ որ զիջումների գնա Ուկրաինայի հարցում, փոխարենը պահանջի, որ Ռուսաստանը մեկ արմիշտ հրաժարվի օրինակ Հարավային Կովկասի։ Կամ հակառակը, որ Ռուսաստանից ստիպի Ուկրաինային իր պահանջներից հրաժարվել, փոխարենը խոստանալով, որ Հարավային Կովկասը ամբողջովին վերադարձնում է Ռուսաստանի ազդեցության կողմից։ Հիմա ըստ քաղաքագետ Բաղդասարյանի պայքարը Հարավային Կովկասում շարունակվում է եւ իրավիճակի փոփոխությունների նախաձեռնությունը Արևմուտքի ձեռքում է։ Միացյալ Նահանգները իր TRIP ծրագրով հավաքական արևմուտքի այդ միջին միջանցքով շատ հստակ, շատ ակտիվ մեծացրել է պայքարը Հարավային Կովկասի համար եւ առայժմ նախաձեռնությունը իր կողմն է, որտեղ Ռուսաստանի դիրքերը մեր տարածաշրջանում թուլանում են։ Այստեղ ըստ վերլուծաբան քաղաքագետների կարևոր է նաև Իրանի դերը։ Կկարողանա արդյոք միայնակ պայքարել Արևմուտքի եւ Իսրայելի դեմ։ Իրանը կփորձի դիմադրել, կարծում եմ, Արևմուտքի ուղղակի ներթափանցմանը, բայց միայնակ առանց Ռուսաստանի գործուն աջակցության շանսեր չունի։ Կլինի ռուս-իրանական դաշինք ընդդեմ Թուրքիա Եվրամիության, դա ուրիշ զարգացում կլինի։ Գիտեք խնդիրը որն է։ Անորոշ վիճակ է։ Այսինքն Թուրքիան, Ադրբեջանը, տարածաշրջանային մյուս խաղացողները սպասում են, թե ինչ տեղի կունենա Ուկրաինայում։ Քաղաքագետ վերլուծաբանները ռուս-ուկրաինական պատերազմի ավարտ թերևս չեն կանխատեսում, այն կշարունակվի եւս մի քանի ամիս, մինչև պատերազմի հանգուցալուծումը ավարտին կմոտենա թեժ մարտերն ավելի են ընդլայնում աշխարհագրությունը, արդյունքում զոհեր ու ավերածություններ։ Շորթված գումարներն են հետ պահանջում կիբերհանցագործություններից տուժած քաղաքացիները։ Օրեր առաջ դատախազության շենքի դիմաց էին, հիմա քննչական կոմիտեի շենքի դիմաց են հավաքվել։ Երկրում ունենք մոտավորապես 20,000 եւ ավելի տուժածներ։ Տարբեր հարթակների մասին է խոսքը զանգերի կենտրոնների միջոցով ներդրումային խարդախությունների եւ այլ կիբերհանցագործությունների մասին է, որ այսօր քաղաքացիները հայտնվել են ֆինանսական կազուսի առաջ։ Իդեպ ավելի վաղ ոստիկանությունից հայտնել էին, որ ընդամենը օրեր առաջ կասեցրել են այս տարվա արդեն 4-րդ հանցավոր զանգերի կենտրոնի գործունեությունը։ Ըստ ոստիկանության հաղորդագրության Հայաստանում գործող նմանատիպ հանցավոր կազմակերպությունները փոխկապակցված են այլ պետություններում նույն հանցավոր մեխանիզմը կիրառող հանցավոր այլ կազմակերպությունների հետ, որոնք իրենց հերթին թիրախավորում են մեր հանրապետության քաղաքացիներին։ Եվ այստեղ հայտնաբերված ամեն հանցավոր զանգերի կենտրոնի գործունեությունը կասեցնելը նշանակում է հանցատեսակի կանխարգելում նաև մեր քաղաքացիների համար։ Հորդորում ենք մեր քաղաքացիներին կասկածելի գործունեություն ծավալող կազմակերպություններից աշխատանքի հրավեր ստանալիս լինել առավելագույնս զգոն, քանի որ նման զանգերի կենտրոնների գործունեությանը մասնակցությունը հանգեցնում է քրեական պատասխանատվության։
Իսկ ահագնչականի դիմաց հավաքված քաղաքացիները պնդում են, իրենց բողոքներին համապատասխան ընթացք չի տրվել։ Մենք ասեցին, որ դուք եք ոստիկանություն, դուք եք պետական օրենքը, որ դուք պիտի զբաղվեք ձեր գործնա, որ պիտի հանցագործությանը բռնեք հանցախմբերին, որ այդ գումարները հետ վերադարձնեք։ Ասեցին այդքան ժամանակ որ մեկին են հետ վերադարձրել, որ ձերը պիտի վերադարձնեն։ Այնուամենայնիվ ակցիայի մասնակիցներն էլ են շեշտում, հանրության կողմից շատ են մեղադրանքները ուղղված հենց իրենց խարդախությունից տուժած քաղաքացիներին, քանի որ կան քաղաքացիներ, ովքեր նման իրավիճակում հայտնվել են երրորդ, երբեմն անգամ չորրորդ անգամ։ Հայաստանը շարունակում է խորացնել համագործակցությունը ԱՊՀ անդամ երկրների հետ ֆիզիկական, կուլտուրայի և սպորտի ոլորտում։ 2027 թվականին ստորագրված համաձայնագրի փոփոխություններն են քննարկվել գլխադասային հանձնաժողովում։ ԿԳՄՍ փոխնախարարի խոսքով փոփոխությունները նպատակ ունեն ավելի հստակեցնել փաստաթղթի իրավաբանական ձևակերպումները, խորհրդի գործառույթներն ու ամբողջ կառուցակարգը, ինչպես նաև ավելի պարզ ու արդյունավետ դարձնել քարտուղարության դերը և լիազորությունները։ Ըստ պատասխանատուների նոր ձևաչափով գործակցությունը հնարավորություն կտա անդամ երկրներին իրականացնել համատեղ մարզական ծրագրեր, կրթական նախաձեռնություններ և զարգացնել ֆիզիկական կուլտուրայի ոլորտը փոխանակելով փորձ, մասնագետներ և տեխնիկական ռեսուրսներ։ Փոփոխությունները վերաբերում են ավելի հստակեցնելու, նպատակ ունեն ավելի հստակեցնել խորհրդի կազմը, անդամների փոխարինելիությունը, ձայների բաշխվածությունը, օրինակ դիցուք նախագահը այդ առաջին տարբերակով, այսինքն գործող տարբերակով 1 տարով պետք է լինի, այստեղ ասում է, որ եթե այլ որոշում խորհուրդը չի ընդունել, այսինքն ենթադրում է, որ կարող է նաև երկարաձգվի։ Լրջագույն ռեֆորմներ են պետք ավագ դպրոցներին, ահազանգում են մասնագետները, ասում են դպրոց-բու համագործակցությունը ուժեղացնելու կարիք կա, ավելի պարզ ասած համալսարանական կրթությունը փոխելու հորդոր են հնչեցնում, որպեսզի այսուհետև երեխան բու ընդունվելուց առաջ կոնկրետ մասնագիտության գծով պրակտիկա անցնի։ Եթե մենք ուզում ենք տաղուն անցում լինի դեպի բարձրագույն ուսումնական հաստատություն, մի քիչ ավելի պետք է մանրացնել։ Ոչ թե ընտրել օրինակ հումանիտար եւ միայն լեզուները, այլ շատ կոնկրետանալ։ Օրինակ սոցիոլոգիա ընտրել կամ եթե նա հետո հոգեբանություն է ընտրելու, հոգեբանության հիմունքներ սկսի ուսումնասիրել դպրոցի ավագ դասարաններում։ Հայաստանում կրթական համակարգն ըստ փորձագետների այնպիսին է, որ դպրոցի վերջին 3 դասարաններում շատ աշակերտներ պարզապես ժամանակ ու ռեսուրսներ են վատնում։ Դիմում են կրկնուսույցի, 1-2 առարկա են պարապում, իսկ մնացածները աչքաթող անում։ Մեր ավագ դպրոցների ծրագիրը իսկապես իրականությունից կտրված է, շատ բան գնում է անիմաստ կրկնության եւ շատ տեսական ճանապարհով, հիշողություն եւ այլն։ Իհարկե շատ ավելի գործնական պիտի լինի ամեն ինչ, բայց ամենակարևոր խնդիրներից մեկը ավագ դպրոցում դա ստեղծագործական աշխատանքներն են։ Արվեստի դերը պետք է շատ ավելի բարձր լինի, քան հիմա է։ Կրթական համակարգը պետք է դպրոցականին պատրաստի բուհական համակարգի համար, ասում է մասնագետը։ Հավելում, աշակերտը մինչև բու հասնելը պիտի իր ոլորտին վերաբերող պրակտիկաներ կամավորական աշխատանքներ անցնի, ինչը սակայն անհնարին կդառնա գյուղական դպրոցների դեպքում։ Այդպիսի փորձ նաև Հայաստանում կա։ Հայաստանի լավագույն դպրոցներից մեկը Շահինյանի անվան ֆիզմատ-թեկնիկա դպրոցը, որտեղ միաժամանակ դասավանդում են համալսարանից դասախոսներ, ապահովում են ըստ էության շարունակությունը։ Այստեղ մի հատ բաց կողմ կա, որովհետև դա կարող է վերաբերվել միայն մեծ դպրոցներին։ Իսկ այդպիսի դպրոցները Հայաստանում ընդամենը 1/3-ն է, ոչ ավելը, քան 30%-ը։ Մնացած բոլոր դպրոցները փոքր դպրոցներ են եւ այդ տեսքով կազմակերպելու ուսուցումը շատ դժվար կլինի։ Մյուս կողմից Արա Աթանյանը պնդում է դպրոցը չպետք է սահմանափակվի նեղ մասնագիտացմամբ, քանի որ երեխայի հետաքրքրությունները այդ տարիքում դեռ լիովին ձևավորված չեն։ Երեխան դեռ չգիտի իրեն ինչ է պետք։ Եւ դպրոցի խնդիրը մարդու զարգացումը նեղ ճանապարհով ուղարկելը չի, դա բուհի ընդ որում, եթե համասարանական իդեա վերցնենք, նույնիսկ ոչ բակալավրիատի, այլ մագիստրատուրայի խնդիրն է, տալ նեղ մասնագիտություն ուղղորդված գիտելիք։ Իսկ դպրոցի խնդիրն է հնարավորինս ներդաշնակ եւ ամբողջական մարդ ձևավորելն է, որը կարող է դեռ կյանքում շատ բան փոխել։ Կրթության ոլորտի մասնագետները համոզված են ավագ դպրոցը արդեն չի բավարարում ժամանակի պահանջներին։ Ակնհայտ է, որ համակարգը հրատապ վերանայման կարիք ունի։ Հակառակ դեպքում արդեն իսկ առաջացած կրթական ճգնաժամը մեր երկրում ավելի խորը արմատներ կգցի։ Սալոր, դեղց, խնձոր ու բալ է աճեցնում Արմենը։ Զովունի 3 հեկտար իր հողատարածքում եկամտի աղբյուրն է։ Տևական ժամանակ դժգոհ է թունակի մկատների որակից, ասում է թանկ է գնում, բայց արդյունքը չի գոհացնում։ Այն ժամանակ ասենք մի 15-20 օրը մեկ կամ
ամիսը մեկ էր սրսկում, հիմա 15 օրը պարտադիր պիտի սրսկես, որովհետև լվիճը շուտ կապում է։ Այն ֆերմերները, ովքեր չեն զբաղվում էկոգյուղատնտեսությամբ, ըստ մասնագետի պարտադիր թունաքիմիկատներ են օգտագործում, իսկ դրանց ներմուծման օրենսդրությունը մեր երկրում թերի է, ասում է պետությունն արտերկրից ներմուծվող պարարտանյութերի համար փորձաքննություն չի պահանջում, լրացուցիչ այլ ընթացակարգ էլ օրենքը չի նախատեսում։ Պրեպարատների շատ կիրառության արդյունքում տվյալ հողատարածքում աճեցված մրգերը, բանջարեղենները, որոնք հետագայում կարող են հայտնվել մարդու օրգանիզմում, կարող են մարդու առողջության վրա բացասական ազդեցություն ունենալ, պնդում է փորձագետը։ Ծանր մետաղների ավելորդ կուտակումը ընդհանուր միջև նեյրոնային համակարգի խախտում, նյարդային համակարգի։ Ալերգիկ ռեակցիաներ, երբ որ մնացորդային կուտակումները ավելի շատ են, օրինակ աղերի տեսքով, նիտրատների տեսքով, եթե դիտարկենք, աղեստամոքսային տրակտում որոշակի դժվարամարսելիության։ Վերջին անգամ ՍԱՏՄ-ն 2024-ին է թունաքիմիկատների մոնիթորինգ կատարել, ու մինչև այժմ դրա արդյունքները չեն հրապարակվել։ ՍԱՏՄ-ից վստահեցնում են միայն, որ ներկրվող թունաքիմիկատի պատշաճ վերահսկողություն իրականացնում են, իսկ տնտեսվարողները դժգոհում են, ոլորտում տեխնոլոգ մասնագետների պակաս կա, խորհրդատվության ու փորձի փոխանակման հնարավորություն չկա, իսկ համայնքներում իրազեկվածությունը ցածր է, հետևաբար խնդրի լուծման համար դեռևս երկար ժամանակ կպահանջվի։